Բռնապետարան տարոնի ստրուկներ վանկարկումներով մի խումբ քաղաքացիներ բողոքում են Երևանի ավականու նիստերի ժամանակ այսօր տեղի ունեցած ծեծ կրթուքի դեմ, երբ հանրապետականների կողմից ծեծի ենթարկվեցին երկիր ծիրանի խմբակցության անդամները։ Ինքնաբուխ ակցիայի մասնակիցները համոզված են, որ որևէ մեկը իրավունք չուներ բռնություն գործադրելու, առավել ևս կանանց նկատմամբ։ Հանցագործություն, ուրիշ կերպ չեմ կարող մեկնաբանել, անձինք, որոնք պետական միջոցներն են վատնում, իրենց թույլ են տալիս ուղղակի օրը ցերեկով մայրաքաղաքի սրտում պետական հիմնարկում տեսախցիկների առջև ուղի հեռարձակման բռնություն գործադրել իրենց գործընկերոջ նկատմամբ։ Ցուցարարները փորձեցին մտնել քաղաքապետարանի շենք, մի մասին ի վերջո դա հաջողվեց, իսկ մնացածին ոստիկանները հրմշտելով հեռացրեցին շենքի մուտքի մոտից։ Այս քաղաքացին պնդում է, որ իր վերարկում պատրվել է ոստիկանական ուժի կիրառման արդյունքում։ Մեզ պարզապես քաշքշեցին այնտեղ առայն, որ պատրեցին մեր շորերը, քաշքշել են, վնասել են աղջիկներին, հեռախոսները, մեր հետ տեխնիկական տեխնիկան ամենից վնասվել։ Մի քանի ժամ Երևանի քաղաքապետարանի մոտ բողոքելուց հետո ցուցարարները ցրվեցին, հայտարարելով, որ հետագա անելիքները կախված են իրենց պահանջին իշխանության արձագանքից։ Նրանք պահանջում են քրեական պատասխանատվության ենթարկել կանանց նկատմամբ բռնություն կիրառողներին։